Ազարգարյանը արևածակ, ծաթեր, հագվի, արդվի, այգեհատ, կարմիր աղեկ միավորմամբ ձևավորված օձուն խոշորացված համայնքի աշխատակազմում համայնքի ղեկավարի խորհրդականն է։ Վանաձորի ճարտարագիտական համալսարանն է ավարտել, հետո ծառայել զինված ուժերում։ Սպայակազմն առաջարկել է մնալ բանակում, շարունակել ծառայությունը, համալրել սպայակազմը, սակայն երիտասարդը անդրդվելի էր, պիտի վերադառնալ գյուղ, ընտանիք կազմել ու զբաղվել գյուղատնտեսական աշխատանքներով։ Շատ սիրում եմ իմ գյուղը, սիրում եմ իմ գյուղում ապրել, հարազատներից, բարեկամներից հետ միասին։ Համել ես իմ, ասենք, լիքը հարցեր կա, քաղաքում տուն չկա, պետք է վարձով ապրես, ինքը անտեղի ծախսա։ Քաղաքում այլ ընտրանքային եկամուտ ստանալու տարբերակ չկա, եթե չունես աշխատանք, ուրեմն ոչ մեկ ես։ Ինձ գյուղում մի քիչ ավելի հեշտ է իմ կարծիքով, որ առումով է հեշտ, ոչ թե ապրելն է հեշտ, ստեղծելն է հեշտ, աշխատող մարդու համար գյուղում հեշտ է ապրելը։ Եթե աշխատես, աշխատես իր ամռանը, կունենաս ձմռանը, չաշխատես իր ամռանը, ոչ մի բան չես ունենա ձմռանը։ Չնայած երիտասարդ տարիքին համայնքում արդեն ճանաչված է որպես գրագետ, խելացի գյուղատնտես։ Եթե գյուղում ապրում ենք, պետք է մի բանից օգտվենք, մենք էլ մի արտադրություն, ինչ որ մի բան արտադրենք, դա կլինի գյուղ մթեք, դա ինչ կլինի էլի, ասենք, իմ կարծիքը հեսա, որ ցանկացած հայ մարդ, դա կապ չունի ինքը գյուղաբնակ, թե քաղաքաբնակ, պետք է արտադրություն ունենա, թեկուզ ասենք մարդը իր դրան տանձենուց շերեփ սարքի վաճառի, դա էլ արտադրություն, ու զարկ կտա մեր տնտեսության զարգացմանը։ Ես բավարշի արտադրության մարդ եմ, մտածում եմ, որ արտադրությունը այն միակ շարժիչ ուժն է, որը պետությունը տանում է դեպի զարգացում։ Ինքն իրեն արտադրության մարդ համարող Ժորան զբաղվում է գյուղատնտեսությամբ, հողեր, ցանկատարածություններ չունի, վարձակալել է գյուղացիներից, չմշակվող հողերին շունչ է տվել։ Մոտ 3500 մետր կարտոֆիլ է, մի քիչ բաց է սերմը, սերմի բացակայության ու գումարի բացակայության պատճառով ուրիշ մշակաբույս եմ ցանել, ինքը ճիշտ է իր այդ համատեղելի չեն իրանց մշակումները, բայց դե համատեղը մենք փորձում ենք հողը անտեղի չմնա էլի, մի բան օգուտ տա։ Ասում է, հեշտ չէ մշակաբույսերի տարբեր կուլտուրաների վերջնական արդյունքին հասնելը, հատկապես տարածաշրջանի բնակլիմայական պայմաններում։ Դեղերն է, տարբեր տոթի դեղ ենք տալիս, 3 անգամ մշակում արվում, պարարտացնում ենք կարտոֆիլը, նախապատրաստում ենք հողը, այսինքն միջև կարտոֆիլ ցանելը, վարելը, ցրտահերկանելը, նախապատրաստում ենք, պետք է կարտոֆիլի հողը մաքսիմալ լավը լինի, էլի մշակած, միջև կարտոֆիլ ցանելը, որ բերքը նորմալ լինի։ Ժոր Ազարգարյանը կարծում է, որ մեր ժամանակներում գյուղատնտեսությամբ զբաղվողը պիտի ոլորտին լիարժեք տիրապետի, կարդա, հասկանա նրբերանգները։ Եթե մարդը զբաղվում է գյուղատնտեսությունով, պետք է անի գյուղատնտեսությունը ցանկաշրջանառությունով։ Այսինքն, եթե կարտոֆիլը մշակում ենք, կարտոֆիլի մշակած հողում հաջորդ տարի արդեն աշնանացան ցողունը շատ լավ առնում։ Ինքը արդեն այդ պարարտած առնում հողը ահագին, որ շարժում ենք, մշակում ենք անում, ինքը արդեն ուժ ունենում էլ իր մեջ, ցորենը նորմալ է դուրս գալիս։ Իսկ եթե մարդը ուզում է գյուղատնտեսությունով զբաղվի, պետք է գոնե, օրինակ ես շատ փոքր չափով եմ զբաղվում, ընդհանուր հողերից մակերեսը կլինի 2.5 հեկտար, միտեղ կուկուրուզ, միտեղ կարտոֆիլ, միտեղ արտ, ասենք այս ցանկաշրջանառությունն անում եմ, որ ես իմարացի արդյունքը տենամ։ Ասում է, եթե մարդը դաշտը մշակում է ու անասնապահությամբ չի զբաղվում, անօգուտ է, իսկ զուգահեռ շատ օգտակար, որովհետև կերը հենց մշակողն է արտադրում ու չի գնում։ 4500 մետր մակերեսով հողատարածքի վրա չեմ կարա ես կարտոֆիլ ցանեմ, ցորեն ցանեմ, կուկուրուզ ցանեմ ու դա հետ միասին անասնապահությունով զբաղվեմ։ Եթե մարդը դաշտը մշակում է ու անասնապահությունով չի զբաղվում, իմ կարծիքով ինքը այն օգուտը չի տենում, որ ասենք կերը ինքը արտադրի էլի։ Thank you.
Հայաստանի բանկային համակարգը բարեհաճ է գյուղատնտեսության հանդեպ։ Անկախ ոլորտի ռիսկայնությունից բանկերը վարկավորում են գյուղատնտեսությանը, իսկ ինչ վերաբերմունք ունեն ֆերմերները բանկերի նկատմամբ, վստահում են բանկերին, բավարարված են արդյոք գործող տոկոսադրույքներից։ Հիմնականում փորձում եմ ընդհանրապես վարկերով ոչ մի բան չանել, բայց դե այսօրվա դրությունով մի քիչ դժվար է էլի առանց վարկի, ասենք գյուղատնտեսություն կամ մնացած ցանկացած որևէ բան անել։ Վարկը վերցնում ենք, այդ էլ ոնց որ Թումանյանն ասում, մեր հող ու ջրի մարդ մի կտոր չոր հաց են էլ հրենհա երկնքից կախված։ Դե հակակրկը դա ինքը անել ունենք, անկահագին էֆեկտիվ են, վատ չեն աշխատում, ասենք հիմնական կազմավորող կարկուտները, հիմնական կազմավորող այդ բնական արհավերքները մեծ մասը կանխվում, հա, բայց դե բնության դեմ մարդն անզոր է, ինչպես նաև ստեղծած մարդու իրա սարքերն են անզոր էլի, չի կարա մարդը բնության դեմ նենց անի, որ ասենք այդ կարկուտը չկա, ասենք այդ կարկուտն էլ ա գալիս արհավիկներն, մենա մենք էլ տեսանք, իրա հետ շրջեցինք, տեսանք էլի, ահագին վնաս ա տվել։ Պարտանյութից հարցնելը ֆերմերին նույնն է, թե հարց տալ պատասխանն ամբողջությամբ գիտենալու պայմաններում։ Շորազարգարյանը, ինչպես բոլոր ֆերմերները, դժգոհ են գնից, բայց ճարահատյալ գնում են։ Պարտանյութը ինքը շատ թանկ է, օրինակ կոնկրետ այս տարի ես այդ գործով զբաղվել եմ, համայնքի պարտանյութի ժողովրդին բաժանելու գործով այդ գործը սաղ ես եմ արել, ուրեմն 19,000 դրամ է մեկ պարկ պարարտանյութի գինը, 9,000 սուբսիդավորում է պետությունը, 10,000 տալիս է բնակիչը, չնայած ես վերջի պարտիայում 2,000 դրամ էլի թանկացավ, բայց ամեն դեպքում ինքը շատ թանկ է, պարարտանյութն էլ է շատ թանկ, վառելիք, դիզվառելիք համարյա 14,000 դրամ է մի կանեստերը, 20 լիտրը, ինքը ահավոր շատ թանկ է, ասենք որ հաշվես ծախսերը, արած այդ աշխատանքը, զուտ, օրինակ ես իմ ֆիզիկականի մասին եմ խոսում, իմ ֆիզիկական արած աշխատանքը ու հաշվեմ իմ ծախսերը, համարյա եկամուտ չկա։ Ավելին ասում է, աշխատանքը հանած, ներդրած գումարը գալիս 0 է կանգնում, բայց ո՞րն է իմաստը գյուղատնտեսությամբ զբաղվելու։ Իմաստն էնա, որ մի ձևի ուզում ենք մնանք մեր գյուղում, մեր գյուղը զարգացնենք, չի երիտասարդը թափվի, ուզում ենք բան, որ ենք աշխատացնում, այդ մարդ կանցել ենք ինչ-որ մեր աշխատավարձից, մեր աշխատանքից, իրանցել ենք ինչ-որ բաժին հատկացնում իրանց օրվա աշխատավարձը։ Ճիշտ է, եկամուտը քիչ է, գրեթե հավասար ներդրածին, բայց եղածով բավարարվում են, կարևորը սահմանին զինվորն է։ Թող մեր զինվորին լավ պահեն սահմանին, մենք մեր ընտանիքների հացը կստեղծենք, մեր զինվորը թող լավ լի, մեր սահմանը լավ պահի, մեր հողը ջուրը լավ պահի, մեր զինվորին ամենա, զինվորը ընտանիքի մեջ ոնց որ երեխ են, ասենք ծնողները ոնց են երեխին պահան, պտի այդենց զինվորին պահեն, մեր պետությունը մեր զինվորին պահի, երբ որ սահմաններից կլնենք նորմալ, որ գտնենք խնդիր չունենք մենք սահմանը, մեր զինվորը սահմանը խնդիր չունի, մենք արդեն ստեղ մեր օրվա հասնենք, կստեղծենք, մեր տան խնդիրներն էլ կլուծենք, ինձ թվում է խնդիր չենք ունենա, ան մենք հողից հաց ենք քամում, քարից հաց ենք քամում, մեր ազգին բնորոշ ձևով։ Հայաստանի գյուղատնտեսության զարգացման հեռանկարը մշուշոտ է, ասում է։ Հայաստանը իսկ գյուղ նախարարություն գոյություն չունի, ինչ թե մնաց գյուղատնտեսությունը հեռանկարն էլ, ասենք մեր գյուղում կոնկրետ ես չէ, բայց լիքը մարդիկ տարբեր մշակաբույսերից են օգտվում, ցանը մեն ասենք մալինա են ցանում, չորնասլիվա այդ սալոր են ցանում, ու տենց էլի ցանում են, ասենք մեր բնությունը հարուստ է, մոշ, մասուր, տարբեր վայրի մշակաբույսեր, որ կանաչում են, ասենք մթերման տեղ չկա, մթերում չկա, ասենք շատ չնչին, շատ ցածր գնով գալիս են հավաքում են, դե մարդիկ, եթե մարդը հնարավորություն չունի ինքը ավելի լավ բան անելու, այդ կա ու կա, այդ անմա, ասենք ենթադրենք մոշի կիլոն 150 դրամ աստեղ, 150 դրամով մարդը ինքը առավոտը ժամի 5-ին գնում է, մինչև առավոտը շոգ ընկնելը 10 մոշ հավաքում, ենթադրենք 10 կիլո 150 դրամով 1500 դրամ, սոր 1500 դրամով մտնես խանութ, օրինակ 1500 դրամով ես չեմ պատկերացնում ինչ կարաս խանութ ծառս, 2 հատ հաց կամ մի հատ հաց, մի հատ ձետ։ Համատարած գնաճից է դժգոհում, ասում է ամեն բան թանկանում է, բացի առաջին ձեռք գյուղացու արտադրած մթերքից, ամենուրեք դժվարություններ են։ Բոլորը դժվարություններ են, պարարտանյութի ձեռքբերումը դժվարություն է, վառելիքի ձեռքբերումը դժվարություն է, դաժե բանվոր ճարելը դժվարություն է, բերքը
տուն հասնելը դժվարություն է, միջև բերքի հասնելը դժվարություն է, բնության հետ կռիվ ենք տալիս։ Եթե բարձանում է ցանկացած ապրանքատեսակ, վառելանյութ, պարարտանյութ, ու ես չգիտեմ ամեն ինչ, պետք է գոնե այդ դրա հետ միասին գյուղացու արտադրանքի գինն է բարձանա։ Բայց դե հասկանում ենք, որ գյուղացու արտադրանքի գինն է բարձրացավ գյուղացուն, օգուտա, քաղաքացուն վնաս։ Այսօր անհամաչափ հազարականը մեր տնտեսությունը։ Իսկ ինչ կարող է անել կոնկրետ ժորան իր 1 տարվա բերքով։ Պետք է վերջում նստել հաշվարկել, թե օգուտա, թե վնաս, որովհետև անիմաստ է։ Դե անօգուտը, ասենք, հիմար մարդը մի բան կանի, որը իրան օգուտ չի տալիս, բայց արդեն այդ օգուտի չափն է, էլի, մի քիչ, որ նայեմ ենք այդ ֆիզիկական աշխատանքը ու այդ մնացածը, ինքը օգուտ չի, էլի, վնաս էլ չի, բայց օգուտ էլ չի։ Ասենք չես կարա մի տարվա բերքով, օրինակ կոնկրետ, մարդը իր տանն ուզում է ջերմամեկուսացում անի պատուհանների, լուսամուտների ջերմամեկուսացում անի, դուռը փոխի, լուսամուտները փոխի, որ ձմեր ամիսին եթե 12 մետր ավարում, 12-ի փոխարեն 10 մետր վառի, ասենք այդ ինքը իր աշխատանքի արդյունքը տենա, բայց չի կարա անի։ Պետությունը կարա էլի գյուղացուն օգնի, օժանդակի, թեկուզ դիսվառելիքով, թեկուզ պարարտանյութ, դե հիմա ասում են 19,000 ա, 9,000 ասում սիրավոր էլ ա, 10,000-ով ստացել ենք, բայց ես օրինակ 5,700 դրամով էլ եմ պարարտանյութ գնել, սրանից մի քանի տարի առաջ, 5,000 դրամով մի կանեստեր սալիարկայում առել, 7,000 դրամով առել եմ, իսկ հիմա 13,000, եսի մի շքան, համարյա 14,000 դրամ, կրկնակի, եթե ոչ ավել, ամեն ինչը թանկացել ա, ապրելն ա թանկացել։ Այսուհանդերձ ժորան դժգոհ չէ իր կյանքից, իսկ գյուղի երիտասարդությանը խորհուրդ է տալիս մնալ գյուղում։ Ամենակարևորը ես մտածում եմ, որ գիտելիքներով զինված մարդը անպարտելի է, թող լավ սովորեն,